ըստ մեր պապերի, մեր մեծերի, գյուղը հիմնվել է 1865 թվականին։ Տեղափոխվել են տարբեր ազգեր տարբեր տեղերից։ Մաթեոսյանները տեղափոխվել են Հաղպատից, որոնք նախկինում Ղարաբաղից էին տեղափոխվել, Արցախ աշխարհից էին տեղափոխվել Հաղպատ, հարկերի պատճառով, թուրքերի պատճառով, ես ինչ թե կռիվների պատճառով Արցախ աշխարհը թողել էին եկել Հաղպատ։ Հաղպատում ելելի նորից կյանքը վատացել է, այն ժամանակ հարկատուն չի կարողացել հարկերն էլի վճարի, ստիպված տեղափոխվել են այլ տեղ, փախուստ են դիմել որ քիչ ապրուստ ստեղծեն, կարողանան ապրեն նոր պետությանը հարկ տան։ Մաթեոսյանները եւ զուգահեռ տեղափոխվել են Քարյաններ, Անտոնյանները այստեղ դարել են Թաթոյաններ, Դանելյաններ։ Այդ նույն ցեղն են, նույն ազգն են, նույն քոքն են, բայց 3 ազգանունով են արդեն գրվում։ Ատան գյուղը հիմնադրվել է, չեմ կարող հիշել որ թվերին է, բայց Ատանը հիմնադրել է իմ պապ Մինաս Մերժումյանը։ Եկել է Ղարաբաղից Հաղպատ։ Հաղպատը մի քանի տարի ապրել է, տեսել է որտեղ հարմար չի իրան, իր ձյուն նստել է, ասել է գնամ հա ուրիշ տեղ ուսումնասիրեմ, տենամ որտեղ ինչպեսի վայրեր կան, եկել է հասել այդ Աթանի տարածքը, տեսել է սիրուն անտառներ, արոտավայրեր, լավ ջրեր, լավ աղբյուրներ ու տեղ ինքը հիմնադրել է այդ Աթան գյուղը։ Ու 2-3 տարի երևի հետո եկել են Հաղպատից էլի Պարանյաններ, Քարյաններ, Սոխիկյաններ, Մարուկյաններ ընտանիքներով։ 26 տարի պետությանը հարկ չեն տվել ահանիզորցիները։ Թաքուն ապրել են։ Թաքուն, իսկականից թաքուն։ Եվ օրից մի օր մեծերը հավաքվել են, ասել են ասեն չի լինի։ Երեք մենք գնանք ներկայանանք, ասենք որ գյուղ ենք ստեղծել, տեղ ենք ստեղծել, վախելով որ անասուն ունեն, եզ ունեն, գոմեշ ունեն, կով ունեն, ասենք վաղը միսօրը կիմանան կգան այդ հարկերի տեղը այդ ամբողջը կտանեն, էլի նրանք կմնան նույն կարգավիճակում։ Եվ գնացել են ներկայացել ու այդ օրվանից արդեն պետությանը հարկատու են դարձել։ Դրա համար շատ-շատերն ասում են Ահնիզորը վերտալյոտով գտած գյուղ։ Ծնվել եմ Աթանում, տատիկիս մոտ եմ ապրել ու նրանից շատ բաներ եմ հիշում, պատմածներից, արարմունքից, ամեն ինչից հիշում եմ։ Երբ նոր տարին գալիս էր, մենք բոլորս ընտանիքով տատիկիս հետ միասին փայտից սարքած փոփխը պետք է զարդարենք ու անպայման սեղանի կենտրոնում պետք է լիներ, մրգերով, ջրերով շարում էինք, կապում էինք, փոքրիկ թխվածքներով ամբողջ երեխաների հետ միասին, մեծերի հետ միասին երգելով նոր տարվա երգեր, աստվածային երգեր, որ բարին լցվի տուն, իսկ նոր տարվա սեղանին դնում էին ժամանակ խաշած լոբին սոխով, մեկ էլ ուրցով, այանք ենք ասում, այանք ենք անում, իսկ ճաշերից անպայման խոզ ենք որդում, խոզի տոտիկները մեկ էլ են ոսկրոտ ավել մասերը գցում էր սառը ջրի մեջ, դրա հետ էլ հաճարի ձավար ու դառնում էր այդ ճաշի անունն էր կոչվում էր կորկոտ, մինչև տոլմա սարքելը այդ կորկոտը պետք է էփեր։ Հրանտը ամեն տարի դեկտեմբեր ամսին հյուր էր գալիս ծնողներին, իր հարազատ տուն էր գալի, ինքը շատ սիրում էր մտնի անասունների գոմը, ինքը իր անասունների հետ խոսի, ինքը իր անասունների խոտ լսվի, ինքը գոմը մաքրի, ի կովերը տանի ջուրը, ջուր խմեն, հետ կան, ինքը շատ էր այդ։
Այդ ամեն ինչ շատ էր սիրում Հրանտը, անչափ շատ։ Նախկինում Հրանտին չէին սիրում։ Եվ սովետական կառավարություն չէ, եւ գյուղացիք շատ կներեք, ինչ որ թույլ մտածողությամբ ասում էին մեզ խայտարակել, մեզ, չգիտես, բայց հետո իմացան, որ իրանց ծաղկացրել է, իրանց աշխարհին է նվիրել, աշխարհը արդեն տեսնում է։ Հրանտը շատ բան արեց եւ Հայաստանի համար, եւ աշխարհի համար, եւ Ահնիզոր գյուղի համար։ Սովետական տարիներին մեր արվեստագետները շատ աղքատ էին ապրում։ Ես որ հիշում եմ, որ նրանք ստեղ մեր գյուղում մնում էին, եւ ինչ էին ուտում։ Ինչա կոչվում են, գավիազինը այդ բացում էին տենց սառը վիճակով ուտում։ Ասում էի, այս մարդիկ sense լավ մարդիկ ու սրանց կերակուրը ինչի պետք է լինի։ Հետո բանից պարզվում էր, որ չկար։ Իրանք մեզ համար էին անում, աշխարհի համար էին անում, մեր երկրի համար էին անում, բայց իրանց հակուկապները հասարակ, իրանք շատ լավ մարդիկ, ինչքան լավ դերասաններ են եկել, Խորիկը, ինչքան լավ մարդ էր։ Հորեղբորոսկինը իրան մի հատ բրդի գուլպա նվիրեց։ Խորիկն ասավ, հետ չեմ տալու, չէ։ Չէ, ասավ, տալ տես, բայց տեսանի։ Հա։ Մնում էին մի շատ անմխիթար տան, մի 10-20 հոգով, այդ տանն էին մնում, ընդհանուր հաց էին ուտում։ Գուգարանց աշխարհը 5-րդ դարից ի վեր եղել է եւ Մամիկոնյանների ամառանոցը։ Նրանք եկել են իհարկե գնացել են Տարոնից, բայց 10-րդ դարում Վահրամ իշխանը ամրացել է Լոռու աշխարհում եւ չի վերադարձել իր հայրենի Տարոնը։ Գյուղը եղել է ոչ ներկայիս տեղը, եղել է ներքևի ձորում, որտեղ 40 մանկանց եկեղեցին է այսօր, մենք լոռեցիներս ասում ենք տախտեր, այդ տախտերում է եղել։ Հետո բայց վարելահողը այս դեկա գյուղի տեղն է եղել։ Բարձրացել են, իջել են, ճանապարհները իհարկե այնքան էլ բարեկարգ չեն եղել, դժվար է եղել։ Անասնակերը իջեցնել ներքև կամ ես գիտեմ սերմերը բարձրացնել կամ իրանց գյուղ մթերքներ իջեցնել եւ բարձրացել են, էլ չեն իջել։ Գյուղը հիմնվել է մոտարապես այդպես 10-րդ դարում այստեղ։ Իր անվանումը ստացել է դուստեղից, այսինքն դսեղ դուստեղ։ Լոռեցիները հարթտեղին դուզ են ասում, դուստեղ։ Կոնկրետ այս գյուղը նախապես կոչվելիս է եղել Շահալի, բայց ասեմ, որ հին գրականության մեջ եւ տեղանունների մեջ Վահագնի տեղանունը հիշատակվում է, գյուղի տարածքում կա Հագներ կոչվող տարածք, այդտեղից Վերուհագնի հանդամաս գոյություն ունի, այսինքն Վահագնի անունը հետագայում, երբ որ Անտոն Քոչինյանը վերանվանեց Վահագնի, պատահական չի ընտրված անունը, քանի որ այդ տեղանքը կա Հագները եւ Վերուհագնին, ընդ որում Լոռու տարածաշրջանի ամենաշատ հնավայրեր ունեցող գյուղն է համարվում Վահագնին։ Եվ 18-րդ դարում այստեղ բնակվել են նաեւ պարսիկներ, դրա համար գյուղը կոչվել է Շահալի։ Այստեղ եկել են, վերաբնակվել են Ղարաբաղից եկած ընտանիքներ։ Ղարաբաղի մելիքները տեսնելով, որ Լոռին պարսիկներով ողողված, մտածել են, որ այդ տարածքը անպայման պետք է հայկական մնա եւ հատուկ կարելի ասել ծրագիր են մշակել եւ Ղարաբաղից շատ ընտանիքներ գերդաստաններով տեղափոխվել են եւ վերաբնակեցրել են Լոռին։ Լոռու շատ գյուղեր, հենց վերաբնակեցնողները Ղարաբաղցիներ են եղել եւ իրենք գիտեն, որ ծագումով որտեղից են։ Այստեղ եկել են 7 ընտանիքներ. Քոչինը, Վարդումը, Կոստանդը, Մարտիրոսը, Մոսին, Կիրակոսը,
Սկզբից եկել են Սև Քարգյուղի Իջևանի, հետո մի մասը մնացել են Համզաչի Մանգյուղում, եկել են Դսեղ, Դսեղում չեն հարմարվել, նեղացած են հեռացել Դսեղից, եկել են գնացել այդ Վերոհագնի կոչվող գյուղի վերևի այդ տարածքում, տեղ են վերցրել, որ այդտեղ բնակություն հաստատեն, բայց քոչինը դուրս է եկել, տեսել է, որ որտեղ ապրում են, ամեն առավոտ Դսեղը այդտեղից երևում է։ Ասում է, ինչի ես այդտեղից եկել եմ, որ ամեն առավոտ արթնանամ ու դրանց տեսնեմ, չէ, ու գյուղը իջացրել է ներքև, այս տարածքն է իջացրել, այնպես որ դա 1790-ական թվականներն ա եղել, բայց գյուղը որպես գյուղ, ծուղ, գրանցված է 1806-ից 7 թվականներին։ Վաղն են երկու ռյադն էլ որ դնեմ, ակոսներն անելու եմ ու մի հատ ջրեմ։ Եթե ասեմ, որ ես երջանիկ մանկություն եմ ունեցել, սխալված կլինեմ, ինձ ոչ ոք չի հավատա։ Մեր սերունդը իր մանկությունը անցեկացել հայրենական պատերազմի ծանր տարիները։ Եվ իմ հայրս էլ է ընդամենը 26 տարեկան հասակում, մեկնել ռազմաճակատ և զոհվել է չի վերադարձ։ Ես եղել եմ 6 տարեկան։ Նրանից հետո ունեցել եմ 2 փոքր եղբայր։ 3 եղբայր ենք եղել, 6 տարեկան մեծ տղան ես եմ եղել ընտանիքում։ Դե պատկերացրեք ինձ ծանր կյանքով ենք մեծացել, մայրիկները կոլխոզում աշխատել են, բոլորը տրվել է հայրենիքին, հաղթանակի համար, բայց ունեցել ենք տատիկներ, որոնք պապս էլ է զոհված եղել Ստալյանի ռեպրեսիաներով, այդպես զոհ է դարձել, տատիկ ունեի շատ այդպես սարի դաշտի, մեզ սարեր տանում, կողմներ կթում, կաթով այդպես մեծացրեց։ Այնուհետև դպրոցն էլ առանձնապես շատ հաճող չէի ես սովորում, քանի որ զբաղված էի մեր անասնապահությամբ, տան մեծ տղան ես էի։ Հետագայում իհարկե, երբ որ դարձա Երևան ուսանող, այդ տարիները սկսեցի ինքս զբաղվել, իմ թերի կողմերը լրացնել։ Եվ առավել ևս մայրենի լեզուն, որը որ շատ հաճող չէի տիրապետում նախկինում, խիստ բարբառով էի խոսում մեր լոռեցիների, բայց այնուամենայնիվ մինչև այսօր այդ լեզուն ինձ համար շատ քաղցր է, որից բաժանվել չեմ կարողանում։ Նո այնուհետև իհարկե հղկվեց ամեն ինչ։ Ավարտեցի Երևանի պոլիտեխնիկական ինստիտուտի շինարարական բաժինը, անց աշխատանքի Երկինշին տրեստում, սկզբնական շրջանում աշխեք, հետո շինվարության պետ, հետո տրեստի կառավարիչ, հետո դարա Երևանի քաղաքային խորհրդի վարչության բարեկարգման վարչության պետ։ Հորաքույրս դպրոցում ուսուցչուհի էր, 6 տարեկանում չէին ընդունում, իսկ ինձնից մեծ 3 եղբայր ունեի, 3-ն էլ դպրոց էին գնում։ Ամեն օր լաց եմ եղել գյուղի վերևի, դպրոցը այն ժամանակ գյուղի վերևում էր։ Ամեն օր լաց եմ եղել, մինչև դպրոց հետևներից գնացել։ Մի օր, երկու օր հորաքույրս ասել է դիրեկտորին, ինչ կլի, որ ես երեխի անունն էլ գրեմ, դասվար ա եղել։ Թե ոնց կլի, մի երկու օր կգա, կփոշմանի, հետ կդառնա, ոչինչ, թող գա։ Վերջը մի ամիս անցել ա, գնացել ասել բոլորիս լավ սովորում ա։ Ինձ շատ օգնել ա ֆրանսերենից ուսուցչուհին Սիմոնյանը, որ ես իրեն շատ եմ սիրել։ Միասին գնում էինք խոզ պահելու ներքևը, ինքն էլ շատ խոզեր ունեին։ Գյուղի տակին գնում էինք, նստում էինք, նրանք իրանց համար արածում էին, մենք էլ պարապում էր ինձ հետ, տետրեր ստանում էի, հանձնարարություններ տալիս, ինչ պետք էր, լավ սովորել եմ։ Համալսարանից արդեն վերջի քննություններ դուրս եմ եկել, լաց լինելով քայլում եմ, ոչ ոք չունեմ, ոչ ոք չի եկել, ծնողները սառում են եղել,
եղբայրներս երկուսը Ռուսաստան, այդ ժամանակ, որ ես լաց լինելով գնում էի, մոտեցան թե աղջիկ ջան, երկուս է ստացել, ինչի ես լաց լինում, երկուս է ստացել, ասի չէ, 5 եմ ստացել, բա ինչի ես լացում, որովհետև ոչ ոք ինձ չի դիմավորում, նայում եմ, որ բոլորի կողքին շատ մարդիկ կան, ես հեռու տեղից եմ, ոչ մեկը ինձ հետ չի եկել։ Հետաքրքիր պատմություն ունի նաև ազգերի պատմությունը, թե որ ազգին ինչ են անվանել։ Օրինակ մենք Ղազարյաններ են, բայց Քոչինյանները մի ջովում ենք, Քոչինյաններն ասել են իշած։ Ինչ են ասել, որովհետև Սիսիբերթն ֆրանսիացիները հանքարդյունաբերությամբ էին զբաղվում եւ ճանապարհ չկար, նեղ կածաններով իրենց համար շաբաթը մի անգամ այս գյուղից էշերին բարձած նրանց համար սնունդ եւ անհրաժեշտ ուրիշ ապրանքներ էին տանում, նրանք էլ անհամբեր սպասում էին այդ շաբաթվա վերջին, որ պետքա տանել։ Էշերը բարձած տայել են, ասել են նիշան կեկան, այսինքն ի նկատի ունեն, որ իրան սնունդ է բերել են, այդպես դրանց ասում են նիշան։ Թումանյանը ունեցել է 10 զավակ, 4 տղա, 6 աղջիկ, բայց այսօր ոչ մի արու զավակ չկա, ոչ մի թոռ ծորել չկա, ոչինչ չկա, մի հատ աղջիկ թոռ կա, Իրմա Սուրբազբեկյան, բանասիրական գիտությունների դոկտոր, էնել Հայաստանում չի ապրում, Գերմանիայում ապրում։ Թումանյանի նվարդը ամուսնացել էր աղայան Ղազարասի տղայի Մուշեղի հետ, Մուշեղի երկրորդ կինն էր, իսկ նվարդը առաջին ամուսինն էր։ Նվարդը ուզում էր, որ մի երեխա վերցնեն, իրանք ունենան մի երեխա, ընդ որում ուզում էր լինի Քոչարյաններից, քանի որ իրեն նանը, այսինքն տատը, Թումանյանի մայրը Քոչարյանն աղջիկն էր, իրանք նան էին ասում Սոնային, եւ համարում էին, որ եթե Թումանյանի այդ հանճարի գիտելիքների ինչ որ գերակշռող մասը գենետիկորեն գալիս են տատոնց կողմից։ Եվ քանի որ նվարդը գյուղ էր գալիս, գնում էր միշտ իր տատոնց սարում ու տատոնց տանն էր մնում։ Եվ ասել էր, որ ինձ Քոչարյաններից մի երեխա պետք տանեմ Երևան պահեմ։ Քերի Եզեկը իրեն Թումանյանի հարազատ քերին ասել էր մեր Տիգրան պապին 2 թոռ ունի, Տիգրանին տարան գնդակահարեցին որպես դաշնակցական երևի, հայրը գնաց հայրենական պատերազմ զոհվեց, 3 տղա երեխա ունեն, փոքրիկ, դժվարությամբ էլ ապրում են, գնանք մեկին վերցրեք։ Նվարդն ասում է նախ դպրոցում ցույց տվեք, թող մի բան արտասանի։ Այդ ես չէի իմանում, դպրոց եմ բերում, ինձ ասում են Մարոն արտասահմանի։ Մարոն արտասահմանում եմ, ջիրեր Մարոն դուրեկան, նորեր 9 տարեկան, այդքանը ասեցի իհարկե մեր գյուղն եմ, որ հպատ, լեռների մեջ բիգապատ, խոր ձորերի քարափին, ձերքը դրած ճակատին, միտքի անուն տխրադել, ինչի ուզում չգիտեմ, իհարկե կյանք է ուզում, ազատություն ուզում երևի Մարոն, ջիրեր Մարոն դուրեկան, նորեր 9 տարեկան, նշանեցին Մարոյի, տվին չոբան կարոյին, հենա չհամակերպեց, այդ 9 տարեկան ինչ կին պիտք է լինի, լավ այդ բոլորը կա, դու տեղ հա, վերջը, այդ արտասահմեմ նվարդին դուր է գալիս, ասում է ինչ տարեք հենց այդ տուն, Եզեկ բիծեն, գալիս սկզբից եսի ինչ էին հետները բերել, հետո տատիկս տվեց այդ վրազմեն կերակ, հետ ինչ-որ բերել էին, քաղաքի բան էին եվ բերել, նվարդը մեր տանը նստած, տատը քերեք են, խոսմա, շոյումա, այդպես ասումա, քերեք են իմ տատիկնա, այն ժամանակ մայրս այդքան իրավունք էր, հայրս 26 տարեկան, մայրս էլ նրանից փոքր էր 3 տարեկանում, 3 տարի էլ փոքր էր, ինչ պետք է 20 քանի տարեկան երեխայի բայր, մայրս այդտեղ իրավունք չուներ, տատից են ուզում համաձայնացնել, որ երեխաներից մեկը տուր, եւ ասում է քերեկին,
զգում եմ, որ դժվարանում եք, նեղվում եք։ Երեխաներից այ տվեք տանեմ նորիկին, ես պահեմ, ձեր հոգսերը կթեթևանա մի քիչ, մի այսպես լորեց ասած բողազել կպակասի, երեխան էլ կրթություն կստանա, էլի ձեզ տուն կգա, կգնա ամառը, ձեր երեխան կլիման։ Տատիկս շատ նեղություններ էր տեսել, ամուսինին տարել են, գնդակայել, չեր վերադարձել, տղան գնաց, չվերադարձավ, միակ տղան էր, ուրիշ տղա չուներ, աղջիկներ ուներ, ասման նուար ջան, մեր բարբարո, մեր գնացածը ետ չգալի, տալ չեմ, նեղանած ոչ։ Ասմա քրիկին, ուզում եմ մի նվեր տանեմ ես տնից, նվեր էլի հետ կգեն, ասմա դե որ նվեր ես ուզեմ, ենա քերուտ խալի չեն, անունը վրին գրած, պատին կպցել, սպոգայում պոկեն, տամ քեզ հետդ տար։ Ասմա կտանեմ, էդ խալի չեմ պոկեցին, փաթաթեցին, տվին շալակս, ազգային օգնության կոմիտեի նախագահ Միասնիկյանը նրան խնդրեց, որ գնա Ստամբուլ, այնտեղ մեծահարուստ թուրքեր իր մեջ, կան եւ մեծահարուստ հայեր, օգնություն բերի նորաստեղծ հայ ժողովրդի կառավարությանը, որ գաղթականներ շատ ունենք, նյութական պայմանները բավարար չեն, Թումանյան իհարկե չմերժեց, հիվանդ էր, այդ հիվանդ վիճակով Բաթումից նավի վրել մրսեց, վերադարձավ արդեն խիստ հիվանդ վիճակով, գնաց Միասնիկյանի զեկուցեց արդյունքների մասին և գնացքով այս ձորով գնալուց ասմա պատուհանը բացեք ձորը լավ նայեմ, ասմեն ախր լավ չեք ուզում, հայրիկ նվարդը հետնալուն եմ դուստրը, լավ չէ, ոչինչ, ես երկար չեմ ապել, բացեք թող ձորը եվս մեկ անգամ լավ տեսնեմ։ Ամպերը դանդաղ, ուխտերի նման, նոր են ջուր խմած ձորից բարձրանում, քարոտ թիգունքին չաթնդաղ լեռան, նոր է արևը պռունկ կհանում։